ինքս, քեզ շատ շատ կկարոտեմ։ Ես էլ ձեզ կկարոտեմ։ Միշտ օնլայն կլինես, որ շփվենք, հա։ Հա, միշտ։ Սկիզբից այդքան չենք շփվում, բայց հենց գնացիր, միշտ կշփվենք, միշտ է։ Միշտ։ Անպայման։ Սիրում եմ ձեզ երեխեք։ Հա, ձեր 5-րդ տանային Մոսկվա, ես էլ բոլորիդ կսիրեի։ Լավ կբարես, համել կհանգստանաս։ Լավ, ավո ջան։ Դե դուք լավ գնաք, մինչև կամ, հա։ Սիրում եմ ձեզ, պաչիկներ։ Հրաչ, ուր գնաց Էլիզան։ Բարային համերգների, գար ջան, 5 օրով։ Բա ինչի դրա մասին ինձ չէիր ասել։ Դե որովհետև էլի մի բան անելու էիր, այդ խեղճ աղջկան չթողեր գնար։ Հարամ էիր անելու, դրա համար ոչ մի բան չեմ ասել։ Ուրեմն, այտենց կարևոր բանի ինձ չես ասում։ Բայց դու ինչ դավաճան ընկեր ես։ Ոյ մամա ջան։ Ձեր մի ամաչումը ոնց որ մեր բալկոնից անցնելուց իրան տկլոր չեմ տեսել։ Տկլոր ժամանակ չի ամաչում, ինձ կիսա տկլորը շատ ամաչկոտ։ Գոքոր։ Ինձ էս ասում գոքոր, ուզում եմ ինստիտուտս կիսա թողնեմ, թռնեմ մերոնց մոտ Մոսկվա։ Ես էլ եմ ուզում Մոսկվա գնամ 5 օրով։ Բարի խմբի հետ, բայց Լավիկը չի թողնում։ Կարաս մի բան անես թողնի։ Արա, ես էլ մտածում եմ ինչի է գլուխս սենց քոր գալիս։ Պաստորեն շուտվանից ծեց չեմ կերել։ Ինչ բարի խումբա։ Չես ճանաչի։ Իմ ծանոթներից մեկը իր ապարողներին տանում է Մոսկվա։ Ինձ էլ ուզում է հետը տանի, որ կազմակերպչական գործեր անեմ։ Տարբեր երկրներից բոլորը գալու են Մոսկվա, մեծ համեր գալինելու։ Քանի օրից է գնում։ 2 օրից։ Ինչ ես մտածում։ Մտածում ա իրա գլուխն էլ ա քոր գալիս։ Տղեր, խնդրում եմ, էլի մի բան արեք, ախր դուք կարաք։ Մենք կազմակերպենք, դու գնաս Մոսկվա, Սլավիկն էլ կազմակերպի, մենք գնանք այն աշխարհ։ Դե նենց կազմակերպենք, որ Սլավիկը չիմանա, որ ես գնում եմ։ Թե չէ ինձ էլ ձեր հետևից կուղարկի այն աշխարհ։ Իրը, եթե իմանա, մենք այն աշխարհում ենք հարևան լինելու, կյանքում չեմ մեռնի։ Baby, my heart could still fall as hard at 23. And I'm thinking about how. Հրաց շեֆի աղջիկն ա եկել։ Ոխ, սիրտս, մեռնում եմ։ Հրաց, ինֆարկտը չէ, շեֆի աղջիկն ա եկել։ Ես կասեի սամասուտն ա եկել, կամ ծեսու ջարդն ա եկել, կամ տեյցի կռուգն ա եկել վերջի վերջո։ Ժամանակ չկա, հա, արագացրու։ Գանե վազգրեմ, նա ինչ եք ինձ անի սենց զզվում։ Եթե չեք ուզում գամ ձեր պարի դպրոց, ասեք չեմ գա, բայց մի ուղարկեք ինձ գելի բերան։ Պարե, կիսատ ես թողել, Հրաչ, գնա մինչև վերջ սովորացրու։ Մարդ էլ ուզենա իրա ուշքը հենց հիմա գնա։ Շիփի աղջիկը երբ էր ուզում էդ հարի Իսպանիա։ 2 օրից։ Հե, 2 օրից եթե մենք Իսպանիա, Իսպանիա տանելու։ Մեր գործն է գործի, ուր ասած չելանք։ Ել մի ասա, սաղ աշխար ֆռացին կոնցով բոշալ ենք աղբել։ Արա, մեր կոֆեն ինչ է լև։ Լավ չես աշխատում։ Ես աշխատող չեմ։ Ես էլ եմ էդ ասում, հեչ աշխատող չես։ Լավ նա չէ, գայանեն ա նվիրել,
Հələ դուստուկ ենք մախուրա։ Ինձ սովորական սև սուրտ։ Մաքուր եմ։ Վայ, պապուկ խաղալիքի չխոլ։ Ահա, կմոտենաս ու լայն ժպիտով կբարև ես շեֆի աղջիկան։ Ու հիշի, ինչքան լայն ժպտաս, ենքան շեֆի աղջիկը դրամապանակը լայն կբացի։ Սենց մե լավա։ Այդղա ձեր անցած շաբաթվա ամբողջ մենյուն ցույց տվեցիր։ Հավես դուք ասեցիք լայն։ Ասացի լայն, չասեցի այնքան լայն, որ ներքին օրգանները տերևան։ Լավ էլի գանը վասկանել։ Լսի, հրաչ, զգույշ կլինես, հանկարծ այդ աղջկան չկպնես ու հիշի, ամեն խոսքդ ասելուց առաջ երկար կմտածես։ Գանը վասկանեմ նա նստ պատվորությունա, որ ինձ գաղութ եք ուղարկում։ Լավ, լավ, վեր կաց, գնա։ Սպասի։ Հո արա։ Լավ էլի գանև ազգրեմ նա։ Անցած շաբաթվա մենյուն տեսակ, հիմա էլ ուզում եք զգակ։ Ասում եմ, հո արա։ Դու երևի մի բան գիտեիր, հա, որ չէիր ուզում։ Լավ, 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 կատակ եմ անում։ Դե, գնա։ Սպասի։ Հրաչ, ինձ մի հարցում պետք է օգնես։ Շեֆի աղջիկը իր կողմից գնում է Իսպանիա։ Ուզում է թիկնապաներին էլ հետը տանի։ Ասեմ դու էլ գնաս։ Չէ։ Շեֆի աղջիկան ասա թող Սլավիկին էլ տանի Իսպանիա, էլի։ Տղայա թող գնա զարգանա, հետո կարող է ցլերի վազքի ժամանակ գժվի իրան քցի ցլերի դեմը մի քիչ պոզա հարվի։ Գարի։ Ես որ որվանց ես սկսես Սլավիկի մասին մտածել։ Հրաճը շատ կարևոր է։ Կյանքի ու մահվան հարցը։ Էն, ճիշտ ես ասում, բայց իմ կյանքի ու մահվան հարցն է։ Էլի, որ նենց անեմ Սլավիկը մի շապատով գնե Իսպանիա, կարաս նենց անես, որ Էլիզան ձեր Մասկվայի համերքին գա։ Ոնց չեմ կարա, ամեն ինչ կանեմ, որ Էլիզային էլ տանեմ հետս։ Բա դու ոնց ես անել, որ Սլավիկը Իսպանիա գնա։ Ես ընդամենը միատ հայտարություն եմ գրում, որ Հայաստանում լավ ցուլ կա, իրանք մի անգամից գալիս տանում են։ Վայ գիժ։ Լավ ես, հետո կզանգեմ։ Բայց ինչի մի հատ որ լավ էլ կա։ Շարունակենք։ Մինչև Իսպանիա գնալս էլ չեմ կարագամ։ Հա, շատ լավ է, ընդ միշտ է գնում։ Չէ, մի շապոտով։ Ա, մի շապոտով, հայտել բացի։ Մի հատ խնդրանք ունեմ, կլինի թիկնապաններից մեկի փոխարեն Սլավիկին տանեք, ինքը գժվում է Իսպանիայի համար։ Չգիտեմ, պապային կհարցնեմ։ Բայց ինձ լավ կհարցնեք, էլի, համոզելով կհարցնեք։ Շարունակեցինք, պտույտներ ենք անում։ Ահա, պտույտներ, պտույտներ, պտույտ։ Ես իրան չեմ կպետ, տղեկ։ Ապրես։ We don't talk anymore. We don't talk anymore. Like we used to do. We don't.
Հրաչ ջան, տրամադրությունը ոնց որ լավ բարձր է, հա? Բայց ուրախանամ, որ չեմ մեռել։ Շատ նվնվանն ես, բայց հա։ Վերցրու։ Բայց անցած անգամ գանը վազգնեմ նա 10 հազար դրամ էի տվել։ Որովհետև անցած անգամ ծեծ էիր գերել։ Բարև աղջիկներ ջան։ Բարև։ Ո՞նց եք Մերի ջան։ Լավ, շնորհակալություն։ Բա դուք ո՞նց եք։ Ես էլ եմ լավ, Մերի ջան։ Երեխեքն են սոված եմ, որ մի հատ գար լիներ, մենակով կուտեի։ Ես էլ եմ սոված, գար չէ, բայց որ մի հատ պիցա լիներ, ախորժակով կուտեի։ Երեխեք ձեզ պարուհիների նման պահեք, հա՞։ Նենց տպավորությունը ոնց որ թիկնապահների դպրոցում եք սովորում։ Բարո ձեզ, պիցա կարող ենք պատվիրել։ Երեք հատ ձեր ճաշակով։ Այո, հասցեն։ Եա բայց ո՞ր եք այ աղբեր, արա ես մի հատ չզանգեմ, չեք զանգի, չէ՞։ Հա, հա, հետո բանը։ Կներեք, էլի որ մեր խոսակցությունը սենց ջերմացրի, ուղղակի ձեր թխած պիցան այնքան շատ ենք սիրում, որ ձեզ ակամա հարազատի պես ենք ընդունում։ Հա, ուրեմն գրեք հասցեն։ Գոքոր, ես փախնում։ Էլի հին թաղերն եք ապրում։ Հա, դու նվաճարում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ են ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք, հետներս ենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում Թող, նելի մեղքեմ ջար տղեմ։ Սլավիկը գնում է Իսպանիա այդ տղա։ Բա որ կարում ես սենց լավ դասավորես, ինչի պահարանը չես դասավորում, հա։ Բայց Գոքորն ու Հրաչը սրա մասին պտի չիմանա։ Էլիզան էլ թող չիմանա։ Էլիզան, որ իմացավ դու ես դասավորել իրա Մոսկվա գնալը, կգժվի քո համար։ Էլիզան, որ իմացավ ես եմ դասավորել, չի գնա։ Դու քո ամից կփոխանցես, չէ։ Ես հեսա կգնամ Փարի դպրոց ու կասեմ Էլիզային, որ պատրաստվի։ Լսի, մի օր է դասավորի, սենց հարևաններով գնանք Ամերիկա, էլի։ Պահարանս դասավորեմ նո։ Բարո ձեզ, ես հասյով պիցա եք պատվիրել, որ խնդրեմ կճշտեք ով է պատվիրել։ Գիտությունը ես ոնց ա զարգացել, սիրտը մի հատ պիցա ա ուզում, միանգամից առաքում են։ Ձին համբերի հեսա գառտել ա գալիս։ Մենք չենք պատվիրել, բայց մեծ սիրով կվերցնենք։ Բայց Մերի ջան, բա մենք ստեղ դու պետք է վճարես։ Մերսի շատ։ Խնդրեմ, խնդրեմ Մերի ջան, ինչ խնդիր։ Մեկա ես էլ չվճարեի։ Էլի ես էի վճարել։ Երեխեք, դե եկեք ուտենք։ Հրաչ, Արի։ Չէ զին, ես որ կամ, քեզ չի հասնի։ Ոչինչ։ Որ ասում եմ, զինաս, մոր սիրտ ունի, ճիշտ եմ ասում, էլի։ Բալես, բայց սպասի մաման կուտի, հետո քեզ կկերակրի։ Երեխեք։ Ասելիս։ Հրաչ, խնդրում եմ, էլի մենակ սրա մասին Գարիկին չասես։ Նայ, եթե ամուսանում ես, հաստա չեմ ասի։
Կամ կգնամ ուրիշ երկիր, իրան SMS կգրեմ, որովհետև չեմ ուզում տենամ ոնց հանկերը ստարապում, էլ է։ Լավ, լրջացի, հա հրաչ։ Խոստացի, որ չես ասի, որովհետև եթե Գարիկը սրա մասին իմացավ, հաստատ հարամ կանի։ Լավ, չեմ ասի, խոստանում եմ, ասա։ Ես գնում եմ Մոսկվա պարային համերգների։ Հա՞։ Երբ։ Երկու օրից։ Ահ։ Չես հաստատ գնացի ուրիշ երկիր։ Գարիկը որ իմացավ Իրանից հագցրել եմ քո գնալը, ինձ կսպանի։ Լավ էլի հրաչ։ Եթե գոնե այսքան ինձ հարգում ես, չասես։ Ոնց որ գոքորն ասում։ Սուրբ Սարգիս ես կգնամ, մի մեշակ մոմ կվարեմ, բայց երգիչ ես չեմ դառնալ, որովհետև զենչում եմ։ Քեզ գարիկ, դու վերջապես կարողացար ուրախացնել քո սիրած աղջկա։ Ուրախացնելը որն է, օթերով էիր հանել։ Սենց որ շարունակվի, դու մաչել կդառնաս։ Հրաչ, այս որ Էլիզային ինչ էր եղել, մի տեսակ շատ ուրախ էր։ Դու եսի՞։ Բայց որ իմը ներկասեիր, չէ, դու հավատարիմ ընկեր ես։ Այդ հարցում կարաս չկասկացես, ինձանից հավատարիմ մենակ շուննա։ Նույնիսկ եթե իրան խոստացած լիներ, որ ինչ չես ասելու, էլի կասեիր, չէ՞։ Գարիկ, ես կարող ա դու մի բան գիտես, ինչ չես ասում։ Չէ, ուղղակի հարցնում եմ։ Գոքոր, ասում ես այսօր ինչի չթողեցիր մեր պիցայի համար վճարի։ Այնքան եմ ձեր տեղը տանվարձն ու կոմունալները վճարել, որ արդեն ուրիշի փոխարեն վճարելը մոտս սովորություն ա դարձել։ Էլիզայի հեռախոսը մերին նվիրելն էլ էր, չէ՞ սովորություն։ Կոգ, կարող ա մերի նկատմամբ անտարբեր չես։ Ուրեմն մի հետ չենք ջղայնանում և չենք ոգևորվում։ Լսի, քո փոխարեն պարիվարձն եմ տալիս, Գարիկի փոխարեն էլ ապարիկներն եմ փակվում։ Ուրեմն ինչ ա ստացում, որ ես ձեր հանդեպ էլ անտարբեր չեմ, հա՞։ Դե Գոգ ջան, մի քանի բան զուգատիպես, դրա համար էլ ասես էլի։ Դե ուրեմն ուշադիր եղի։ Դե չես ամի քանի բան էլ կզուգադիպի ծանրում, հիչին վնասվածքներով կտեղափոխվեք հիվանդանոց։ Ձեզանից ո՞վ ա շեֆի աղջկան ասել, որ ինձ տանեն Իսպանիա։ Նորից կրկնեմ հարցս։ Երկուսը դե։ Հիմնականում ինքը։ Սլավիկ ջան, ես քո համար եմ արել, որ գնաս ֆրֆրած գաս։ Գիտեմ, ապեր, գիտեմ, ու դրա համար եկել եմ ասեմ ապրես, դու իմ աղբերն ես։ Հապեց, ես էի հրաչին ասել, որ շեֆի աղջկան ասի, քեզ էլ տանեն։ Հա ինչ անեն։ Հետ, դու չես կարա իմ աղբերը լինես, Գարիկ։ Ինչի՞։ Որովհետև արդեն 5000-ատ աղբեր ունեմ, էլ չեմ կարում դրուժից ընդունեմ։
Ձեր պապյանն ուրա։ Չգիտեմ, երևի այստեղ։ Բայց պապյանն այնտեղ չի։ Գիտեմ, բայց եթե ճիշտ ասեին, հիմա մենք մեր խորեոգրաֆին կկորցնեինք։ Պապյան, եթե ուզում եք ապրեք, փախեք։ Դպրոցից, թե երկրից։ Եթե երկար եք ուզում ապրեք, երկրից։ Սլավիկ ջան, այն թիկնապանկերներդ ուզում են ինձ սպանեն։ Հետ ինչ է, լրիվ պարապեն դրանք մնացել։ Մի բան արա, էլի ապեր, մենք վատ չենք եղել իրար հետ, 10 տարի իրար հետ ենք սովորել։ Ոխ, ոխ, ինչ ես անում, յաո։ Ես ագեմ տղիկին ասեմ, թող ընտակ եմ, բռնել եմ։ Սլավիկ, ինչ ես անում, բա որ խեղդվի արում մարում գա։ Հետո գա։ Հա, բայց հատակը նոր եմ չէ լվացել, մի քիչ խեղճ ունեցի։ Որը վեց էտ էլ ես ճիշտ ասում, ես իրանց հետ կխոսամ արխային դեպ։ Սլավիկ ջան, աջա, հասկցանք այդ պապյանը դա ասրանցի տա, բայց խի է ուզում իմ ոտրի տակ փորի։ Արա, պաստորեն այդ պապյանն ա, այդ ամեն ինչ արե, ես է գիտեմ մեր շենքի տղեկն են արա, բայց կարող է շեֆն ա ուզեցը քո փոխարեն ինձ ուղարկի, տարբերակ ա։ Չէ, աղբեր ջան, հաստատ պապյանն ա շեֆի աղջկան համուզը, տեսել եմ իրանց իրար հետ խոսալուց, մեզ է տեսավ, փախավ։ Հիմա որ դրա տեղը ասեմ, կգնաս մի հատ լավ սատկացնես, որ հանգստանաս։ Չէ, աղբերս, ես նախընտրում եմ Իսպանիա։ Բա ինչ, հիմա ես լոն կանգնեմ, հա։ Լավ, դու գնա Իսպանիա, ես է գնամ դրան լավ սատկացնեմ, որ սենց անիմաս տեղի ինձ ուրախացրեց։ Ռուսաստանից են ուղարկել։ Չէ, աշխատավարձը դբերին տվին, ոչ մի բան չանելու համար արդեն այդքան փող է ստացել։ Բա իմացար ինչ եղավ։ Այ իմա ասա, Սլավիկը չի գնում Իսպանիա, իսկ այդ նշանակում է, որ ես էլ Մոսկվա չեմ կարա գնամ։ Լավ էլի Սլավիկ, ասիվ այդքան համոզել ենք, մարդ ենք խառն է, որ շեֆին ասի։ Գարիկ, իսկ այն ցլի պահը, որ ասում էիր, կարողա տենց ուղարկենք Իսպանիա։ Չէ, հետաքրքրվել եմ, իրանք մեր ցլերից վախենում են, ասում են ձեր եզերը, որ այդքան ուժեղ են, բա ցլերն ինչ ուժեղ կլինեն։ Գա, գարսաղես։ Ո՞նց է Էլիզայի մասին չես խոսում, ներվայնացնում։ Լավ չի։ Լավ, ո՞նց լավ չի, ուղղակի զարմանալի է։ Այսօր Արևիկս նեն սիրուն նկարակցե ֆեյս, այնքան կոմենտ եմ գրել, որ ջնջել է այդ նկարը։ Ախր շատ կյանքա է, իր ժպիտը, շրթունքները։ Զզվացրելի, թոքնենք։ Երեխեք, եկեք ձեզ հաջողանեմ գնամ։ Էլուշս, կյանքս քեզ շատ-շատ կկարոտա։ Ուրեմն, այդտենց կարևոր բանի ինչ չես ասում, բայց դու ինչ դավաճան ընկեր ես։ Ապեր։ Տոմսա է, Էլիզայի թռում է Մոսկվա։ Էլ ապեր։
Գարս ինչ եղավ արա։ Կարող են Գարիկը իսկականից հավատաց, որ իր աշխատավարձն է։ Ասա հրաչ։ Գոքոր Գարիկը թռել է Մոսկվա։ Բարի թռիչք իրան։ Ո՞նց թե թռավ Մոսկվա։ Տենց, Էլիզայի հետ թռավ։ Փողերս, փողերս տանել է, երբ է գնացել։ Դեզ մի կես ժամ կլինի, որ ստեղից դուրս են եկել։ Ինչ ես հիմա ասում, արա։ Շուտ արա գնա այրոպորտի, ես ինձ տնից եմ գալիս։ Ոնց չհասցրիր, արա, եկա փողեր։ Բայց ու տեսար դրա դուխը, ոնց թռավ։ Ինձ էլ հարցում էր Էլիզան ինչի ա տենց ուրախ։ Այս շուստրի։ Բայց եթե այդքանը կարողացել է անի, ուրեմն հալել է գարիս։ Հա, ախպեր, թքած այդ փողի վրա, մալադեց, հարգեցի։ Նայ ոնց արա իրա սիրած աղջկամար վիզ դրել, հետը հելավ թռավ Մոսկվա։ Բայց էլը թող կա, այդ փողերը քթից եմ բերելու, ինձ դու սպասնի։